այս վադերը կտեսնեք, այս աստիճանները, թե այս սրահի և սենյակներու գամարները, քիրքերը այս կտեսնեք, սերունդներ այստեղ շունչ արած են, ամբողջ սերունդներ այստեղ հասակ արած են, բարձրացած են և ետքեն բարձրացուցած են։ Լավ իմացեք, որ որոշ մարդոց համար այս դեղը իրենց կյանքի էական մասը եղած է և կշարունակի լալ։ Այս տեղը շատերու համար եղած է տուն, ուր եղբայրացած և քույրացած են շատեր, իրենց երազները ու գաղափարները մեծացուցած, սրտի զարկերն ու հոգու ցկտումները նույնացուցած են։ Այս տեղը հոմենտմենն է։ Հոս է հոմենտմենի ոգին, շունչը և հոգեբարար լույսը։ Լույսը, որը հայաբահբանումի մութ գործը խավարը գլուսավոր է, ստեղծելով կամքով հզոր և անկեղծ հայորդիներ։ Ուրեմն ճիշտ դերի վարու 90-100 ակումբին մուտքին արջևն է։ Փոքր դարիք լալով նոր քայլի էի, ամեն շաբաթ քայլիկական դարազով դուքայինք մեր քայլիկական ժողովները գնենք։ Մեր քայլիկապետներ Բերջ Բաղդոյան Ուրեմն ինչ պիտի այնադեն, ինչ հարցումներ դարձնեին, գիտեք, ինչ բարի գրիր, աղոթեցիր, հորդ մորդ խոսքը մտի գրիր, լավ քայլիկ պետք է լաս, որպեսզի ծառայես հոմենտմենին, աս կլար մեր քայլիկական ժողովը, դու գտարնայինք։ Ուրեմն շատ լավ գիշեմ 47 թվականին համահոմենտմենական Տաշտահանտես եղավ, որում մասնակցեցան Հայֆա, Յաֆա և Երուսաղեմ, և ես ամենաբզդիկ լալով մասնակցեցա 400 մետր վազքի։ Շատ լավ գիշեմ այնադեն երկացյան եղբայրները համուցմեն մեկը Երուսաղեմի հոմենտմենի տրոշակի շալած էր, և այդ փոքր հասակից ինձի ալ պախտ եղավ, որ հաժագեն ում միկինի արնեմ։ Ասե, ուրիշ ասեսակ պաներ շատ լավ գիշեմ։ Աս էր մեր կյանքը, իբրև այդ շրջանի փոքր հասակի քայլիկներուն։ Վերջի արդեն շատ չդևեց վաղես Իսրայելի և արաբներու խնդիրները դեղ ունեցան, ուրեմն փոխադրվեցանք հայոց վանք։ Ուրեմն 35 թվականի մինչև 40 թվականի մինչև Իսրայելի հիմնադրության առաջին օրերը հոմենտմենը որպես մասնաճյուղ ունեցած է այդ մամիլայի թաղամասի մեջ ունեցած այդ փոքրիկ շենքն հավաքավայրն 1948-ին ետքն այդ սենք Իսրայելի հիմնադրության ետքն բաժանվածի քաղաքն երկուքի եւ հետաբար հոմենտմենն այդ օրերուն զրկվելով իր այդ սովորական հավաքավայրեն սենք խնդրանք հայտնած է վանական իշխանության եւ վանական իշխանությունն հոմենտմենին դրամատրած է քանի մդարվո համար առավել սենյակնով որ ворջ կսվեր այդ ժամանակին այդ հարմարված սենյակի մեջ որը հազիվ թե 40 մետր քառակուսի հոմենտմենը ունեցած է մոտավորապես 4-5 տարի գործունեություն եւ 1935 թվականին հոմենտմենն փոխադրված է այս ներկա միջը իր հավաքավայրը ներկա հարգը բայց դարձյալ դառնանք այդ 40-ական 50-ական թվականներուն եւ ավարտի 50-ական թվականներուն մենք ունեցած ենք մեր սկաուտական խումբն, մեր մարզական խումբն, որը մինչև 80-ական թվականներին բավականին այսպես պատգարելի գործունեություն ունեցած է
80-ական թվականներին եկնի պետք է ասել, որ բավականին լուրջ երջախումբն, գանանչեն երջախումբանով, որն ղեկավարությունը հանձնարարած են ամբողջ տարիներ, գնալսեմ 40-ամյակ ման ամբողջ Խալաջյան եղբայրներ հանձնես Համբարի եւ Վահեի, որոնք մենք մեր փեմով, մեր երջախումբով, շրջամնայ մեր բարախումբով, բավականին բարդ եղած ենք, բավականին այսպես քո եղած ենք, որ այս հարգիտակ ունեցած ենք այդ։ Հոմետմենը սինգիր հարգիտակ նաեւ ունեցած է սկաուտական բավականին լուրջ շարժում, բավականին գեղեցիկ շարժում, եւ այդ սկաուտականը 40-ական թվականների մինչեւ այսօր ստեր եւ սիգնալի այդունիկվա է, եւ իրավես թե սերունդներու տասիրական իմաստով իր հսկայական ներդրում ունենա։ Սկաուտական շարժումը սերով այսօր մենք կհասկանանք մեր սկաուտական խումբն, իր ֆանֆարն, իր շաբաթական ժողովները, ավելի տասիրակչական անդիմումները, բայց մանավանդ իր դարեկան փանագումը։ Հոմետմեն Երուսաղեմը Հոմետմենի մեծ ընտանիքի 105 մասնաճյուղերը ամենահին անդամներն մեկն է։ Անհիմնված է 1935-ին, այսօր ան 80 տարեկան է։ Եվ 80 տարիներու ընթացքին անշարունակած է գործել որպես սկաուտական, մարզական եւ մշակութային ասպարեզներնես։ Հոմետմեն Երուսաղեմի սկաուտական գազմը գաշվե 72 անդամներ, իսկ իր մարզական խումբերը միասին 37 անդամներ։ Անոր գողքին Հոմետմենը ունի անշուշտ իր համագիրներու մեծ խումբը եւ 148 անդամ մարզիկներու եւ սկաուտներու գողքին։ Հոմետմենը Երուսաղեմի հայ համայնքի մեջ շատ մեծ դեր կխաղա, մանավանդ հայաբահբանման ծանր գործի ծիրեններս։ Եվ մենք ակնկալենք, որ մեր երիտասարդներն ալ մեծնան եւ նույնպես շարունակեն մեր գդարած գործը եւ փոխանցեն ամեն ինչ որ Հոմետմենը կսորվեցնե հաջորդ սերունդներուն եւ այսպես ծավալը ջրակը Հոմետմենի փոխանցենք քալիք սերունդներուն։ Վերջին 15 տարիներու ընթացքին Հոմետմենի Երուսաղեմի բոլոր վարչությունները մեծ չանք տապած են իրենց մասնակցությունը բերելու համահոմետմենական տարբեր ձեռնարկներուն, լանանոնք համահոմետմենական մարզախաղեր, համահոմետմենական բանագումներ, միջթիվանային ժողովներ, պատկանվորական ընդհանուր ժողով եւ այլն, մեր հոմետմենի վարչությունները միշտ փորձած են իրենց ներկայությունը ուրեմն բերել այսպիսի անտիբումներուն, կամ մենք շատ գավադանք եւ մինչեւ օրս վարչությունը գավադա, որ այսպիսի ձեռնարկներու է, այսպիսի համահայկական բնույթ ունեցող ձեռնարկներու է, որ մեր երիտասարդությունը կհանդիպի Հոմետմենի մեծ ընտանիքի այլ անդամներուն։ Եվ միասնապար իրենք կգերդեն եւ գշինեն գամուրջներ իրենց միջև, ծովը աշխարհը փոքրացնելով, աշխարհը բզդիկցնելով, աշխարհը դարձնելով դերմը ու հոմետմենականի համար շատ բզդիկ երևա։ Այսօր ամեն մեկ անդամ, որ գտեսնեք հոս աստաշտին վրա նույնիսկ մեջելալով ես, ունին հոմետմենական քույր եղբայրներ աշխարհի 4 կողմը։ Եվ ադոր համար ես շատ բան կբարդիմ հոմետմենին։ Եվ ադամար գուզեմ կաչալերեր նոր սերունդները, որ իրենք շարունակեն այս սովորությունը, մասնակցին բոլոր համամետնական ձեռնարկներուն, որպեսզի Հոմետմենի առաքելությունը, Հոմետմենի նպատակը իսկապես իրագործվի, իսկապես հայաբահբանման գործը մարմին առնե, ծև առնե։ Կան ոմանք, որ կփորձեն իրականություն հասկանալ փաստերով։ Փաստեր, որոնք ուքան ձևակերպելու իրողությունն։ Բայց այս ընթացքին պետք է տեսնել թիվերեն եւ բարերեն անտին եւ հասկանալ իրականության էությունը։ Փաստ է, որ Հոմետմենը մարզական եւ սկաուտական միություն ունի։ Ունի 105 մասնաճյուղեր, տասնյակ հազար անդամներ եւ ավելի մեծ թիվով համագիրներ։ Անց բյուրքի զավակները իրար գաբող ամուր գամուրջ մնե, որու ջամփով սերունդներ շարունակ սնունդ տարածեն, նույն հոգևոր աղբյուրեն, ցանելով իրենց մեջ նվիրումի, զոհաբերումի եւ առաքինության սերմերը։ Բայց միան աստղ Հոմետմենը, այս փաստերով չէ, որ միան կարելի է հասկանալ Հոմետմենի իրականությունը։
Ասոնք լոկ պաստեր են հոմենտմենի մասին։ Հոմենտմենը գազմագերբություն եւ միություն ըլլալ է ավելի, հոգևոր դբրոց է, ուր հայ մարդու մեջ գզարքանահայ զգացումը եւ գիտակցությունը։ Դժվար է բացադրել հոմենտմենի մեծությունը բարերով, պետք է սկալ ու ապրիլ ան հոգիով։ Փառք այդ հսկաներուն, որոնք հոմենտմեն Երուսաղեմը գերդեցին եւ անոր սրդի զարգը ողջ բայեցին։ Քանզի իրենք սրդանց սիրեցին, նվիրված ըլլալով միան դվին եւ իրենց խոստումին հավատարիմ մնացին։ Բադիվ անոնց, որոնք հոմենտմենի համար կործեցին եւ ջրակը փոխանցեցին։ Փառք անոնց, որոնք սերունդներ գերդեցին։